Barav. Սիրելի հայրենակիցներ, այսօր փետրվարի 15-ն է, ավարտվեց մեր խաղաղ միասնական հանրահավաքը, իսկ հիմա մենք արդեն մեր խոստացված երթով քայլում ենք, մեր հետևից հազարավոր գյումրեցիներ, շիրակցիներ, միասին միասնական բռունցքով, քաջալերելով հայ զինվորին, քաջալերելով Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն։ Պիտի ասեմ, որ այսօր ոչ միայն Շիրակի մարզից, նաև Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներից ներկա գտնվեցին մեր այսօրվա խաղաղ հանրահավաքին։ Ասեմ, որ մի փոքրիկ միջադեպ տեղի ունեցավ, սակայն ուշադրություն չենք դարձնում։ Ես ուղղակի ուզում եմ այս պահին հենց ուղիղ եթերով կոչանել Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերին և քաղաքներին։ Այս բռունցքը ստեղծվեց, հիմքը դրվեց Գյումրի քաղաքի Շիրակի մարզից։ Ուզում եմ, որ լինի շարունակական, միահամուր կերպով վաղը Գյումրին կմիանա Երևանին, մյուս օրը Աբովյանը կմիանա Երևանին, այն մյուս օրը Վանաձորին կմիանանք, այնպես որ բոլորս միասին ենք հասնելու մեր հաղթանակին։ Սիրում եմ ասել այս խոսքերը, այ տեսեք ինչքան գեղեցիկ է, երբ հայ ազգը, Հայաստանի Հանրապետությունը լինում է միասնական, քանզի ինչպես ասել են, ով հայ ժողովուրդ, քո հավաքական ուժը։ Օքսի անունով Արաքսիա Հովանիսյանի հայրը ըստ Վարդան Ղուկասյանի ադրբեջանցի է։ Դոգմակ անունով Վարդանը իր ուղիղ եթերներից մեկում ասել է, որ ադրբեջանցու զավակ Օքսին ծնվել է Կիրովաբադում, ապա մոր հետ այնտեղից տեղափոխվել Հայաստան։ Հիշեցնենք, որ Օքսի անունով Արաքսիա Հովանիսյանը պատերազմից հետո այցելում էր վիրավոր զինվորներին և տեսանկարահանում, թե ինչպես է Սփյուռքից հանգանակած գումարը հատկացնում զինվորներին, սակայն վիրավոր զինվորների ծնողները համացանցում տեղեկացրել են, որ օրինակ 150,000 ռուբլու փոխարեն ստացել են 150,000 դրամ։ Շամշյան.կոմի տեղեկություններով ոստիկանության Մալաթիայի բաժնի հետաքնչական բաժանմունքի հետաքնիչ Արթուր Իսկանդարյանի կողմից նյութեր են նախապատրաստվում Երևան քաղաքի Նուբարաշեն վարչական շրջանի բնակիչ 35-ամյա Արաքսիա Հովանիսյանի վերաբերյալ ստացված բողոքների փաստով։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, փետրվարի 5-ին ոստիկանությունը ահազանգել Երևան քաղաքի բնակիչ 40-ամյա Սանդուղ Կավետիսյանը և հայտնել, որ իր որդին պատերազմի օրերին վիրավորում է ստացել և գտնվում է Աստղիկ բժշկական կենտրոնում, որտեղ նախկին ամուսնու բարեկամներն անօրինական նկարում են երեխային, կայքերում տարածում դրա դիմաց վաստակելով գումար։ Մալաթիայի ոստիկանները պարզել են, որ Ս. Ավետիսյանի որդին Արցախյան վերջին պատերազմի ընթացքում ստացած վիրավորման հետևանքով անգիտակից վիճակում գտնվում է Աստղիկ բժշկական կենտրոնում, ինչից օգտվելով իրենց ծանոթ Ա. Հովանիսյանը, զինվորին օգնություն ցուցաբերելու պատրվակով սոցիալական ցանցում հայտարարություն տարածելու միջոցով հափշտակել է գումարներ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական կառավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի զհաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մենք թողում բերոն սպարտապանած։ Եվ մի տանիր մեզի փորձություն, այլ մեզի չարեն, զիքո է և զորություն ձյանս հավիտենից։ Սերով։ Սիրելի բարեկամներ, եւ ուզում եմ, որ ես էլ զոհված եմ։ Սիրելի բարեկամներ, եւ ուզում եմ, որ նախ խնդրում եմ մեր սիրելի հայրենակիցներին այստեղ դիմացը հավաքվեք, որ ես ձեզ լավ տեսնեմ, այս կողմի կանգնածներին։ Այսպես մի մեծ ընտանիքով մենք հավաքվել ենք, որպեսզի այսօր որոշենք
մեր հեղափոխության երկրորդ փուլի սկիզբը հայտարարենք։ Եվ եկեք մեկ րոպե լրությամբ բռունցներս բարձր հարկեք մեր բոլոր զոհերի հիշատակը։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ սկսել մեր հավաքը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տիրում է մի քաոսային իրավիճակ, որըս տեսնում ենք, ինչը ասեմ, որ բոլորս կորցրել ենք մեր քունն ու դատարը։ Բոլորս մտածում ենք, թե ինչ է լինելու ամեն մի պահ, ամեն մի րոպե, ամեն մի օր։ Սակայն այս ամեն ինչը շուտով ունենալու է հանգուցալուծում միանշանակ։ Սա բոլորս պիտի քաշ գիտակցենք։ Այսօր Շիրակի մարզ անցկացնում է առաջին հանրահավաքը, և սա պիտի լինի վարակիչ Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքներում։ Թող բոլորը իմանան, որ հայրաքաղաքը Գյումրին հեղափոխությունի սկիզբ է առել հենց Գյումրուց, Շիրակի մարզից։ Շիրակի մարզի ազգաբնակչությունը դուխ տվեցին մեր վարչապետին, և վարչապետը հասավ հեղափոխությանը։ Սիրելի բարեկամներ, երբ որ մենք այդպես ենք ասում, շատերը լավ չեն զգում իրանց, բայց այսօրվա ելույթը, այսօրվա խոսքը շատ հետաքրքիր է լինելու։ Մենք բոլորս ենք այսօր որոշելու մեր վաղվա օրը և մեր ճակատագիրը, բոլորս միասին։ Հիմի ձեզ այսպիսի մի բան ասեմ, ուղիղ 30 օր առաջ, հունվարի 15-ին, բոլորս տեսանք, որ առաջինը Շիրակի մարզը մերժեց Վազգեն Մանուկյանին, և ամբողջ Հայաստանի Հանրապետությունում էս պահին այնպիսի իրավիճակ է տիրում, որ Վազգեն Մանուկյանը և 17 կուսակցությունները ուղղակի չեն կարող գնալ։ Ես այսօր լինելու եմ մաքսիմում այսպես կորեկտ, ոչ մի վիրավորական խոսք չի լինելու։ Իդեպ պիտի ասեմ, որ սիրելի հարինակ, մեր Շիրակի մարզը այնպիսի մի մարզ է, որ մեկ բռունցք ենք մենք բոլորս միասին։ Ուղղակի խնդրում եմ, եթե կլինեն մեր ժողովրդի մեջ մարդիկ, եթե կլինեն, որ կփորձեն սատրանք, և այլն, սատրանքի չենք տրվում։ Մենք այստեղ հավաքվելու ենք մի մեծ, հավաքվել եք մի մեծ ընտանիք, բոլորս հարազատներ ենք, բոլորս բարեկամներ ենք, և ոչ մեկ մեր միջից ոչ սպիտակ է, ոչ սև է, բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Եվ ասեմ առավելը, ուզում եմ ծափահարեք այս հերոս տղեկին, որ այստեղ կանգնած են, որոնք սկսած 90-ական թվականներից, ապրիլյան պատերազմից և այս վերջին 44-օրյա պատերազմից բոլորին մասնակցել են, և կանգնած տղեկից շատերի դեր փոքերում արցախյան օդն է, որովհետև իրանք նոր են իջել դիրքերից և վերադարձել հայրենի հող։ Ուզում եմ ձեզ ասել, խոսել մի մարդու մասին, ով հավակնում է երկրի վարչապետի պաշտոնին։ Եկեք մի բան գիտակցենք, սիրելի հայրենակիցներ, միասին որոշում ենք այսօր այստեղ։ Վազգեն Մանուկյանը Շիրակի մարզի ազգաբնակչությանը անվանեց հոմժեր, անդանեց անասուններ, և ես հերջի երեկսի առաջորվա ելույթում անվանեց տականքներ։ Ես իմ ենց ես մի բան եմ ասելու, արդյոք մենք նման վարճապետ ծանկանում ենք ունենալ։ Սիելի բարեկամներ, շատերը գիտեն, շատերը մի գուծ են չգիտեն, երբ որ Վազգեն Մանուկյանը հանձնեց
Գետաշենը եւ Շահումյանը ում հարցրեց։ Вообще-то рано не видно, кейки.